ոչ միայն երեք բանից եւ այսօրվանից չեք մասնակցում, եթե նկատել եք վերջին ընթացքում կառավարության վերած նախագծերի քննարկումներին մենք մասնակցում ենք միայն այն նախագծերի քննարկումներին, որտեղ մենք նպատակահարմար են գտնում, այնպես չի, որ միայն երեք եւ այսօր չենք մասնակցում, վերջին ընթացքում մենք այդպիսի մարտավարություն ենք որդեգրել եւ գտնում ենք, որ այդ մարտավարությունը ճիշտ է, որտեղ մենք գտնում ենք, որ մեր երկրում, ասենք, հարկային օրենսգրքի կամ ջրային օրենսգրքի բոլտին կամ չգիտեմ շուրուփին վերաբերող քննարկումները էական չեն, եւ շատ ալիվի ավելի կարեւոր օրակարգ կա, որը այս հարթակում պիտի քննարկվի, ինչը ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ չի քննարկվում, բայց այս պատճառով մենք ենք որոշում գերակայությունը եւ մենք ենք որոշում այն հարցերը, որոնց քննարկմանը մասնակցեն, որոնց ոչ։ Տիկին Զորաբյան, 2020 թվականի հաշվետվությունն էր, բայց Փաշինյանը ինչպես էր նախկինների ինչպես ես կանդրադառնամ, ընդհանրապես ինձ համար ոչ միայն հասկանալի չէ, այլև ինձ համար մերժելի է այն ամենը, ինչ անում է այս քաղաքական թիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Երեք Նիկոլ Փաշինյանը մեկնարկ տվեց նախընտրական քարոզարշավին, դա նախընտրական քարոզարշավի մեկնարկ էր, եւ ինքը փորձեց ստերով, մանիպուլյացիաներով քողարկել բոլոր այն հարցերը, որոնք բնականաբար քարոզարշավի ժամանակ տալու էին իրեն, եւ քարոզարշավի ժամանակ իրեն հարցնելու էին, եթե գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանը պատերազմի 4-րդ օրը ասել էր, որ մեր ռեսուրսները բավարար չեն եւ մենք ունենալու ենք մանակցային շատ ավելի վատ իրավիճակ եւ պատերազմը պետք է կանգնացնել, ինչու չեք կանգնացրել, եւ ըստ էության ինքը կանխե իրեն թված, թե կանխեց բոլոր այդ հարցերը, այն հարցերը, որոնք ուղղակիորեն ուրեմն խնդրահարույց են լինելու քարոզարշավի ժամանակ, բայց պիտի ասեմ, ինքը իր երեկվա հայտարարություններով իրեն դրեց հերթական փակուղու մեջ։ Քիչ անց եսի մեջում կհրապարակեն Ազատություն ռադիոկայանի դեկտեմբերի 16-ին Նիկոլ Փաշինյանի տված հարցազրույցը, որտեղ լրագրողի ճշգրտող եւ հաստատող հարցին 3 թե 4 անգամ, որ Գենշտաբի պետը նոյեմբերին Օրի Գասպարյանը ձեզ ասել է, որ մենք պարտվելու ենք, ձեզ ասել է, որ մեր վիճակը վատ է, Նիկոլ Փաշինյանը իր պատասխաններով ըստ էության չի հերքում, որ այո, նման հայտարարություն ունի Գասպարյանը արել, ավելի ինքը հաստատում է, որ նման հայտարարություն արվել է եւ շարունակում է միտքը ասելով, այո, բայց այդ հայտարարությունից հետո իրավիճակը այսպես եղան, այլ զարգացումներ, այսինքն ինքը շարունակում է իմպերատիվ լրագրողի հաստատական միտքը, որ ունի Գասպարյանը նման հայտարարություն արել է, բայց ասում է, դե գիտեք, այդ հայտարարություններից հետո եղել են այլ զարգացումներ, եղել են այսպես, եթե ես անեի այսպես, եթե ես անեի այնպես, 3-4 անգամ ինքը անդրադառնում է հաստատող իմպերատիվ պատասխանով, որ այո, հայտարարությունը արվել է, բայց դրանից հետո, քանի որ եղել են XY եւ այս եւ այն զարգացումները, ինչ էլ լիներ, ըստ էության վերջնարդյունքը լինելու է ուրեմն ես 1 րոպե անգամ չեմ կասկածում, որ ինչ զայնագրություններ հրապարակվի, լինելու է մոնտաժված կամ չի լինելու, կտեսնենք։ Այստեղ եւս Նիկոլի համար իրավիճակը փակուղային է, որտեղ եթե ինքը, եթե Օնիկ Գասպարյանը ամիսուկես առաջ արել է նման հայտարարություն, եւ հենց այդ ժամանակ Օնիկ Գասպարյանի հանդեպ քրեական գործ չի հարուցվել կեղծիկ եւ սուտ եւ ապատեղեկատվություն տարածելու համար, այստեղ գալիս է տրամաբանական հարց երկրորդ, պարոն Փաշինյան, եթե ըստ ձեզ Օնիկ Գասպարյանը ստել է եւ անվտանգության խորհրդի նիստում նման հայտարարություն չի արել, ապա ամիսուկես առաջ, երբ Օնիկ Գասպարյանը եւ շատ ավելի վաղ, երբ Օնիկ Գասպարյանը ասեց, որ դեռևս 4-րդ օրը պատերազմի, ես ասել եմ անվտանգության խորհրդի նիստում, հարց, ինչու դուք լրացիք եւ ինչու Օնիկ Գասպարյանը չենթարկվեց այն ժամանակ պատասխանատվության կեղծ հայտարարություն
հնարավորության համար։ Եվ հիմա, երբ որ արդեն մեկնարկում է ըստ էության կարոզարշը, որտեղ դուք ձեր գործողություններով, մեքենաների թափքերին բարձանալով, երեք ազգային ժողովում այդ տգեղ անբարոշ շոուն կազմակերպելով, երբ որ Արցախի 75%-ը հանձնելուց 5000 զոհեր եւ ավել տալուց հետո հոտնկայս ծափահարում են ձեզ, եւ դուք արդարացնում եք այնինչ տեղի ունեցավ ազգային ժողովում, ես կրկնում եմ, մի դրեք ձեզ առավել փակուղային վիճակում։ Արցախի եւ Հայաստանի ապագայի ժամանակ պիտի մտածեի, ապագայի համար պիտի մտածեին այն ժամանակ, երբ որ քանիցս եղել է հնարավորություն առավել նվազ տարածքային եւ ամենակարևորը մարդկային կորուստներով կանգնեցնել պատերազմը, չի արվել։ Երբ որ հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահը ասել է, Շուշին մնում է հայկական վերահսկողության տակ, հոկտեմբերի 19-ին, հիշեցնում եմ, պաշտոնապես մեր զոհերի թիվը եղել է 723, այդ ժամանակ պիտի մտածեին Արցախի եւ Հայաստանի ապագայի մասին։ Երբ որ Ալիևը հիմա ցինիկաբար հայտարարում է, որ Զանգեզուրի միջանցքով մեր անցուդարձ ապահովում ենք այլևս, ինչու պիտի չմտածենք Երևանը վերադարձնելու մասին, այդ ամենի մասին իրենք պիտի մտածեին այն ժամանակ, երբ որ հնարավորություն կար առավել քիչ տարածքային, եւ որ կրկնում եմ, ամենակարևորն է մարդկային կյանքերի կորուստներով կանգնեցնել պատերազմը, ինչը չի արվել, ինչը չի արվել։ Ասում եք պլյուս մինուս 50 զոհ ունենք։ Գիտեք, եթե մարդը, եթե ինչ ասեմ, տղամարդը, հայը զոհերի, զինվորների կյանքը պլյուս մինուսով է հաշվում, այսինքն ինչ ա եղել, որ պլյուս մինուս 50 ավել կամ պակաս։ Գիտեք, ես այստեղ երբեմն գալիս է մի կետ բարոյականության, չգիտեմ, մարդու էմոցիոնալ ընկալման գալիս է մի կետ, երբ դու այլևս ոչինչ չունես ասելու։ Երբ ես տեսա, թե ինչպես հոտնկայս երեք այս դահլիճում Հյուսիսային Կորեայի ոգով հնչում էին օվացիաներ, եւ հետո իրենց պատգամավորները չէին կարողանում ադեկվատ պատասխանել, թե ինչին էիք ծափ տալիս, գիտեք, դրանից հետո այլևս ցանկացածից մոտ գալիս է էմոցիոնալ մի այնպիսի իրավիճակ, երբ դու այլևս հասկանում ես, որ դու ոչինչ չունես ասելու, որ սա այն ռուսերեն խոսք կա, տոչկա իվազվրատա, անդառնալիության այն կետն է, որից այն կողմ համատարած կործանում։ Եվ դուք ես Զաքարյանի տեսեք, Կոչյանը երեք բացատրում էր, ասում էր, որ պարզապես ժամանակի չի անդրադարձել Գասպարյանի հայտարարությանը, որովհետև չէր ցանկանում ցույց տանել, որ մեր գեներալները վախտոտ են։ Դուք ինչպես ես համարում եմ գեներալների հետ պատերազմ են։ Այո, ես Դայանեն կանխեց այն միտքը, որ ես պիտի ասեմ, աստորեն ինքը ընդունում է, որ 44 օր մեր պատերազմը վարել են վախկոտները, մեր պատերազմը վարել են դասալիքները, մեր պատերազմը վարել են դավաճանները, եւ եթե երկրի գերագույն գլխավոր հրամանատարը ընդունում է, որ ինքը իմացել է, որ 44 օր մեր գեներալները վախկոտ են, դասալիք են, դավաճան են, ապա ինքը կիսում է վախկոտության, դասալքության եւ դավաճանության ողջ պատասխանատվությունը, որովհետեւ ինքն է եղել պատերազմի ժամանակ երկրի գերագույն գլխավոր հրամանատար։ Տիկին Սորոսյան կներ է Սորոսյան, այդ գեներալները չի ասում։ Իհարկե, իրենց հիշեք, իրենց հեշթեգերը հաղթելու ենք Ալիև պատրաստվիր դժողքի, հա, դժողքը սկսվում է Ալիևի համար, եւս 3 օր, եւ մենք Բաքվում թե ենք խմելու, դուք հիշում եք այն խայտարակ ամբարո մեսենջերով, բոլորիս մեսենջերով տարածվող զայնային քարոշչական տրուկները, հասել ենք, ազատագրում ենք Արծվաշենը, Շահումյանը եւ այլն եւ այլն, այս ամեն, այս ողջ քարոշչական ամբարո արշավը աստորեն ըստ Նիկոլ Փաշինյանի կազմակերպվել է վախկոտ դասալիք դավաճան գեներալների կողմից։ Ես ցավում եմ, ես ներեգություն եմ խնդրում իր փոխարեն արժանապատիվ բոլոր գեներալներից, ովքեր արեցին առավելագույնը։ Գիտեք, երբ որ կազմակերպում էր Լելե Թեփեն, ընդհանրապես նրա համար, որ ապացուցի, որ նախկինները այդ մի քանի 100 հեկտարը տվել են, ես հետ եմ բերել, այդ Լելեին ամբարո գեներալներ անում, դե թող տա
այն ամբարո գեներալի անունը, որը կազմակերպել է թեթելեփե PR show-ն ընդամենը նախկիններին, հա, այսպես ասեմ, հա, ընդամենը մի ստատուս գրելու, մի ստատուսի համար քանի 100 երեխա զոհվեց, ուրեմն այդ գեներալը հիմա պիտի կալանվի եւ պիտի ենթարկվի քրեական պատասխանատվության։ Գրել են, որ եթե ակնարկները Մովսես Հակոբյանի ծավալեցան իրականում խոսքի Սամվել Բաբայանին։ Ես գիտեմ, որ Լելեթեփե օպերացիան, ես այդ ինչքան որ ես խոսել եմ Արցախի գեներալների հետ, ես գիտեմ, ես ամեն դեպս այդպես գիտեմ, որ Լելեթեփե օպերացիայի համակարգողը Մովսես Հակոբյանը չի եղել։ Ամեն դեպքում ես չեմ խախտելու որևէ գեներալի ամեղության կանխավարկած, եւ եթե այսքան բան այս հարթակից ասվում է, ապա 700 զոհերը պլյուս մինուս չէին, որ պլյուս մինուս այս կողմ են կողմ, նրանք մեր յուրաքանչյուրի, չգիտեմ, մեր ապագան էին, մի ամբողջ սերունդ ոչնչացվեց, պիտի տրվի այն հրամանատարի անունը, ով կազմակերպել է Լելեթեփե ավանտյուրան, որի արդյունքում զոհվել են ահա այդքան տղաներ, եւ Լելե ռազմական գործի մասնագետները նշում են, որ Լելեթեփեից հետո մեր ռազմական ռեսուրսը կոտրվեց, մեր ռազմական ոգին կոտրվեց, եւ մեր բանակը ըստ էության կազմալուծվեց Լելեթեփեի մեծ ավանտյուրայից հետո, որի նպատակը ընդամենը մեկ ստատուս պիտի լիներ, որ նախկինները տվեցին, ես հետ բերեցի, դա արժեցել է, սիրելի մայրեր, 700 ձեր եւ ավել երեխաների կյանք, ընդամենը մեկ լայվի եւ մեկ հերոսական ստատուսի գինն է դա եղել, որը կոտրել է այս պատերազմում մեր ողջ ռազմական ռեսուրսը, ոգին եւ ընդհանրապես կազմականդել է մեր բանակը։ Իսկ Զոհրաբյան, տեսեք, դուք ասում եք նախորդական խարոզարշավ է նախկիների վրա այդ մեղքը բարձելու ելույթը։ Ընդհանրապես իր ողջ ելույթը։ Այսինքն դուք ինչ պատմություն եք ստանում, ինչի պատերազմից հետո, զոհերից, այդքան վիրավորներից հետո Արցախի մասի խոսքից հետո Նիկոլ Փաշինյանը երբ ելույթը ունեմ ազգային ժողովի դաստրերում է այն մեծ կորուստը, որը եղավ։ Այսինքն այդ նախընտրական քարոզարշավը գիտե՞ս իրեն քվեները վերելուցում։ Կարծում եմ այո, ես քանի որ ես մարզերում շփվում եմ մեր հայրենակիցների հետ եւ ես կրկնում եմ մեծագույն հարգանք ունենալով մեր յուրաքանչյուր հայրենակցի հանդեպ, եթե իրենք իրենցից որոշները շատ փոքր մաս լսում է երկրի առաջի դեմքից, որ Օնիկ Գասպարյանը վախկոտ դավաճան է, կա ինչ որ մի խավ, որի վրա դա կարող է ազդեցություն թողել։ Նիկոլ Փաշինյանը վախկոտ դավաճանը դեռ չի հարցնում, ցավոք սրտի սիրելի Գայան է, չի հարցնում, արդեն երկրորդ պատճառը հետևանքային հարցը, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը կարողացել է գտնել հասարակության մի սեգմենտ, որին ինքը շարունակում է աննախադեպ, անխղճորեն, դաժանորեն մանիպուլացնել այդ մարդկանց, եւ այդ հատվածը իր էլեկտորան մանիպուլատիվ զանգվածն է, որին ինքը շարունակելու է դաժանորեն, անխղճորեն խափել, ստել ողջ քարոզարշավի ընթացքում, եւ փորձելու է ահա այդ սեգմենտի վրա, որը չի խորանում, որը եւ պարտավոր է, չի, գիտեք, ես չեմ ասում իրենց համար պակաս կարևոր է, գիտեք, ես նորից եմ կրկնում, ես չեմ վիրավորելու մեր որևէ քաղաքացու, նույնիսկ այն քաղաքացուն Գյումրիում, որ ինձ ասեց Նիկոլը Հայաստանն էլ տա եւ Հայաստանից մնա ընդհանրեն հրապարակի այդ 8 մետրի խալին, հա, ես միևնույնն է իրեն եմ ընտրելու, ես որևէ մեկին չեմ մեղադրում, ես իրավունք չունեմ դատելու անգամ այդպես մտածող քաղաքացուն, բայց ես ամեն ինչ պիտի անեմ, որ իմ երկրում այդպես մտածող քաղաքացիները չկարողանան որոշել պետության ճակատագիրը, որովհետև ես ապրելու եմ իմ երկրում, դուք ապրելու եք իմ երկրում, ես չեմ կարող թույլ տալ, որ Հայաստանը ահա այդպես մտածող եւ այդպես գործող եւ այդպես բղավող մարդկանց պատճառով դառնա Թուրքիայի վիլայետ, որ Էրդողանը եւ Ալիևը արդեն Զանգեզուր միջազգային ներդրողներ հրավիրեն Զանգեզուրում, ինչպես Ալիևը ասեց, մեր պատմական Զանգեզուրում ներդրումներ անելու համար։ Շնորհակալություն։